Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Հաղորդման հովանավորն է Escofarm ընկերությունը։ Escofarm, մեր որակյալ խնամքի միջոցները թույլ կտան պահպանել ձեր մաշկի թարմությունն ու երիտասարդությունը։ Escofarm, յուրահատուկ բաղադրությամբ դեմքի, ձեռքերի, ոտքերի, այրվածքների համար նախատեսված նրբակուսուկներ։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Կենտրոն հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք առողջություն և գեղեցկություն հաղորդաշարը։ Այսօր մենք զրուցելու ենք քրոնիկ փորկապության մասին, որը բավականին լայն տարածում ունի և դրանց ծագումնաբանությունն էլ իհարկե շատ տարբեր են։ Իհարկե մարդկանց միստ վար բազմություն հաշտվել է այդ այսպես ասած խնդրի հետ և դա դարձել է իր առօրյա խնդիրը, սակայն իրականում ինչ պատճառներ կան այստեղ թաքնված և ինչ հետևանքներ կարող են ունենալ այն անտեսելու դեպքում, մենք կզրուցենք Aeroflex կենտրոնի տնօրեն Արմինե Գրիգորյանի հետ։ Բարև ձեզ, Արմինե։ Եվ այսպես խնդիր, որը դարձել է առօրյայի մի մասը, որը դարձել է սովորական, ասես առողջությանը ոչինչ չսպառնացող մի հարց մարդկանց համար, հիմնականում քրոնիկ փորկապությունը ինչից է առաջանում և ինչ ծագումնաբանություն ունի։ Ընդհանրապես բժշկության մեջ ընդունված է համարել, որ 48 ժամ, եթե դեֆեկացիա չի կատարվում, այսինքն չի աղիները գործում, դա նշանակում է արդեն փորկապություն։ Եվ եթե դա կրկնվում է մոտավորապես 3-ից 6 ամիսների ընթացքում արդեն, այդ հաճախականությունները նշանակում է իրոք հարցը քրոնիկ փորկապությանն է վերաբերվում։ Ասեմ, որ այսօր պատճառները ամենատարբեր են, ըստ որում սկսած հեղուկի քիչ օգտագործումից, սխալ սննդակարգից, արագ ծամելուց, արագ կուլտալուց, մինչև սննդի չմարսվելուց, ինչպես նաև շատ դեպքերում դիսբակտերիոզային բավականին լուրջ խնդիրներ, լեղու, լյարդի ֆունկցիոնալ, ենթաստամոքսային գեղձի հարցերից ևս նույնպես կարող են ծագել փորկապության հարցեր։ Ինչպես նաև բավականին լուրջ պրոբլեմա այսօր նստակյաց կենսակերպը, որի հետևանքով առաջանում է մկանային տոնուսի թուլացում, այսինքն աղիների պատերը ինքնուրույն կծկում չեն ապահովում։ Եվ շատ դեպքերում, իհարկե այդ ոչ ճիշտ արդեն աշխատող միջավայրում, մեր օգտակար սնունդը մարսող մանրեները չեն հասցնում մինչև վերջ քայքայել և դուրս բերել այդ տոքսինները։ Քրոնիկ փորկապություն ինքն իրենով այնքանով է վտանգավոր, որ բացի այն, որ հնարավոր են լինել տեղային ցավեր, գազավորում, մետեորիզմ, հա, մարդիկ կան, որ նման խնդիրներ անգամ չեն զգում և չեն պատկերացնում, որ հարցը վերաբերվում է հենց քրոնիկ փորկապությանը։ Արմինե, իսկ սննդակարգը պահպանել այստեղ որևէ նշանակություն ունի, ենթադրենք կարծիքներ, որ շատ ջուր խմելը իհարկե կարող է նպաստել աղիքների աշխատանքի բնականոն գործընթացին և ընդհակառակը դա էլ կարող է հանգեցնել նման խնդրի։ Այո, իհարկե ջրի պակասը հիմնականում այսօր բերում է աղիների վատ գործելուն, որովհետև առանց այդ եթե քիչ եք խմում, արյան մեջ է հետներ ծծվում հեղուկը, որը պետք է օգներ նաև կղանքային մասաների ձևավորմանը։ Բացի այդ, եթե դուք խմում եք առավոտյան, հատկապես սոված վիճակում, ջուր, հատկապես մի փոքր կիտրոնով, մեղրով, դա շատ է օգնում ընդհանուր ռեֆլեքսի ձևավորմանը, որպեսզի աղիները առավոտյան գործեն։ Շատ հաճախ, երբ հարցնում ես մարդուն, ինչպես է աղիները գործում, ասում է նորմալ, հետո երբ պարզում ես ժամերը, պարզում ես, որ 3-4 օրը 1, բնականում ցավեր չկան, խանգարող, բայց կարող է մարդ ունենալ գլխացավեր, ալերգիկ ռեակցիաներ, այսինքն այն տոքսիկացիան, որ պետք է հեռացվեր, հետ է ներծծվել արյան մեջ և սկսել գործել արդեն այլ առումներով։ Եվ ամենևին էլ չեն կրահում, որ այստեղ այո, շատ դեպքերում նույնիսկ այսօր ճնշման տատանումները, շատ դեպքերում կապված է աղիների վատ գործունեության հետ, ստամոքսի մարսողական խնդիրների մինչև վերջ չկատարվելու հետ։ Եթե ферментները բավարար քանակով չեն արտադրվում, հատկապես լեղու պակասը, խտությունը, բորբոքային երևույթները լյարդում, լեղուղիներում բերում են նորից փորկապության խնդիրների։ Ինչպես նաև այսօր բավականին լուրջ պատճառ է նաև իհարկե մակաբույծները, թե ճիճվային խոշոր տեսակները, որոնք կարող են իրենց չափսերով խցանումներ առաջացնել։ Այսինքն դրանք կարող են նպաստել դեֆեկտացիայի ոչ ժամանակին իրականանալուն։ Նրանք մի քանի ձևով ըստ որում կարող են ազդել, եթե դրանք խոշոր տեսակներ են, հատկապես երեխաների մոտ բնականաբար, եթե ասկարիդ է, խոշոր երիզորդի ինչ-որ տեսակ է, նա կարող է ինքը խցանում առաջացնել աղիներում, պատերը անանցանելի դարձնելով։ Իհարկե արդեն հարցը չի գնում, եթե կա
փոխանցում ավելի բարդ ռուսկային եւ այլ գոյացությունների հետևանքով, այլ հարցը վերաբերում է մակաբույծներին, իրականում դա հնարավոր է։ Ինչպես նաեւ նրանք շատ դեպքերում զուգակցում են մեկ այլ խումբ մակաբույծների, հատկապես ստաֆիլոկոկ, այլ աղիքային ինֆեկցիաների, որոնք կարող են ճնշել մեր օգտակար միկրոֆլորան։ Եվ քանի որ այս խնդրով մարդիկ հիմնականում դիմում են կոլոպրոկտոլոգներին, տեղյակ են, որ ձեր կենտրոնը, ինչպես եւ հիմա զրուցում ենք այդ թեմայով, նաեւ նպաստում է այս խնդիրների լուծմանը, այնչով է տարբերվում ձեր մեթոդը զուտ դասական բժշկական մեթոդից։ Ասեմ, որ մենք որպես կանոն ֆիզիոլոգիապես փորձում ենք կարգավորել, նախ հասկանալ, թե ինչ պատճառներից է բխում փորկապությունը, դրա պատճառը մակաբույծներն են, նույն ասկարիդներ, երիզորդներ, թե լեամբլյոզ վիճակ, թե ստամոքսից եկող խնդիրներ, ինչպես նաև հասկանում ենք մկանային տոնուսի վիճակը, որովհետև շատ հաճախ հենց աղիքների պատերի վատ աշխատանքը, երկար նստակյաց վիճակը, այլ օճված կարող եք նկատել որովայնը ճարպաշերտի տեսքով, գազավորման այդ տեսակով, որովայնները միշտ ունենում են փորկապության և գազավորման խնդիրներ։ Եվ միշտ նշանակվում է համալիր ծրագիր։ Մենք մեր իրիդոսկրին տեստավորումով իհարկե հնարավորություն ենք պարզաբանելու թե միկրոֆլորայի խախտումները, թե մակաբույծները, այսինքն պատճառը պահելու, և թե հասկանալու բոլոր ֆունկցիոնալ շեղումները լյարդի ենթաստամոքսայինի մակարդակով։ Եվ ըստ այդ այնուհետ ինչ բուժում եք առաջարկում և քանի օր տևողությամբ։ Տեսեք, որպեսզի նյութափոխանակությունը կարգավորես, անհրաժեշտ է գոնե 2-ից 3 ամիս հետևել։ Առաջին 21 օրյա կուրսը, դա եթե մակաբուծային ախտահարում կա հայտնաբերված, միշտ արվում է մակաբուծային ախտ։ Ուղղակի դրա մաքրման։ Իհարկե։ Եվ հետո նոր դրանից հետո ասում ենք, այն հետաքրքիր է, ինչու է 21 օր ընտրված մակաբույծների։ Տեսեք, ընդհանրապես 21-ը շատ հետաքրքիր թիվ է, դա եւ կապված է մակաբույծների զարգացման փուլերին, ինկուբացիոն շրջաններին եւ մարդու բջիջների ռեգեներացիան նույնպես ցիկլով փոխվում։ Անկամ մեր մաշկի բջիջները վերափոխվում են 21 օրը 1։ Եվ դա ինչ որ բանի պայմանով։ Դա ունի ցիկլ, այո, եւ հենց այդ ցիկլն է, որ պետք է պահպանել, որպեսզի իդեալական հնարավոր լինի ոչնչացնել եւ մաքրել։ Ասենք որ մակաբույծները ոչ միշտ են որ հակված են ոչ ոչնչացման, այսինքն ամեն օր չեք կարող դուք ոչնչացնել, ամեն ժամի չէ։ Դրանք ունեն հատուկ օրեր, որոնք ներգործել են ավելի, այո։ Նրանք պատերի մեջ թաքնվում են, նրանք դուրս են գալիս որոշակի ժամերի, նրանք պետք է սոված լինեն, որ այսինքն այն դերիդոսկրին ախտորոշման միջոցով հնարավոր է այս ամենը հասկանալ եւ պարզել։ Այո, մենք կարող ենք տեսնել եւ անգամ կենթանի, եւ եթե դուք արել եք որոշակի բուժումներ, արել եք ինքնաբուժումներ, տնային պայմաններում օգտագործում են այս շատերը սալորաչիր, մրգեր, բանջարեղեն, հիմա շատ լավ շրջան է մրգերի բանջարեղենի, բայց շատ ցավոք մեծ մասի մոտ մրգերից առաջանում է գազավորում, նեխման պրոցեսներ, վկնացություն, գխտոցներ եւ չեն կարողանում միրգը ընդունել։ Եվ դա ասինքն այստեղ օրգանիզմի առանձնահատկությունից է կախված, թե հենց մրգերը այդպիսի հատկություն ունեն։ Մրգերը ունեն բնականաբար ածխաջրեր, բայց նրանց մինչև վերջ քայքայման համար դուք պետք է ունենաք համապատասխան ферментներ եւ աղիներում գործող նորմալ միկրոֆլորա։ Եթե դա բացակայում է, եթե կան ընդհակառակը ագրեսիվ ապրող այլ մակաբույծներ, նրանք սկսում են քայքայել։ Նշեմ, հարգելի հեռուստադիտողներ, որ փորկապություն ասված երևույթը, որը շատերիդ մոտ իհարկե կհասկանաք, որ կա եւ դարձել է սովորական ձեզ համար, ամենավին էլ պետք չի անտեսել, եւ նաեւ պետք է ավելացնեմ, որ մինչ դասական դեղորայքային եւ այլն բժշկական բուժում անցնելը կարելի այն կարգավորել, եթե իհարկե վաղ փուլում է, շատ բարդացած չէ, այս առումով Aeroflex-ը ձեր կողքին է, եւ իհարկե կարող է առաջարկել իրիդոսկրին ախտորոշման մեթոդը, որը նշեմ, աչքի ձիածանաթաղանթի միջոցով իրականացվող ախտորոշման մեթոդը, եւ այն հնարավոր է տալիս իհարկե ձեր բոլոր օրգան համակարգերի համապարփակ պատկերը ստանալ, ինչպես նաև օրգանիզմում գործող միկրոտարերի հավասարակշռվածությունը հասկանալ, այս թվում նաև իհարկե, եթե փորկապության մասին է խոսքը, նաև ճիճվագրության առկայությունը ստուգել կամ հերքել։ Ըստ այդմ իհարկե կենտրոնում նշանակում են 21 օրյա բուժում, եթե անհրաժեշտ է նաև ավել, ինչպես նշեց Արմինե Գրիգորյանը, եւ իհարկե կարող եք այս կարևոր խնդրից ձեր բազատվել, մեկ ընդ միշտ ունեք ավելացնելու ինչ որ բան։ Ընդհանուր առմամբ այսօր ասեմ, որ շատ են մեզ մոտ դիմում մեր հայրենի ակիցները դրսից եկած եւ հատկապես հարցնում են ինչ ժամանակահատվածով մոտենալ Հայաստան, որպեսզի եւ հանգստանան եւ առողջության կարգավորեն։ Եվ ասեմ, որ պարտադիր է, եթե ունեն այսպիսի խնդիրներ, ճիճվակրության հարցեր, հատկապես բուժման համար գոնե առնվազն 20-21 օր անհրաժեշտ է լինել Երևան։ Ամեն դեպքում, եթե նույնիսկ այդքան նախատեսված չէ, այս կարելի է շարունակել այն այլ երկրներում պայմաններում բուժումներ, հնարավոր է գոնե առաջին հետազոտումները իրականացնել, նշանակել առաջին խորհուրդները տալ, հետագան իրականացնում ենք նաև on-line հետևելով մեր հիվանդներին, արդեն փորձը բավականին մեծ է։ Այո, հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալություն տեխնոլոգիաների եթերի նաև։ Շնորհակալություն Արմինե, շնորհիվ նաև նորագույն տեխնոլոգիաների, դուք կարող եք այնպես ծեր այցը կազմակերպել, որ
եւ այցելել հայրենիք, կարոտ առնել, այսպես ասած, եւ իհարկե ձեր բուժումը շարունակել արդեն ձեր տանը, ձեր այն բնակավայրում, որտեղ բնակվում եք։ Շնորհակալություն բոլորիդ ուշադրության համար, հետևեք ձեր առողջությանը եւ կարևորեք այն ամենից ավելի։ Առողջ եղեք, կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Հաղորդման հովանավորն է Escofarm ընկերությունը։ Escofarm, մեր որակյալ խնամքի միջոցները թույլ կտան պահպանել ձեր մաշկի թարմությունն ու երիտասարդությունը։ Escofarm, յուրահատուկ բաղադրությամբ դեմքի, ձեռքերի, ոտքերի, այրվածքների համար նախատեսված նրբակուսուկներ։